Մի խումբ քաղաքացիներ Ստեփանակերտից շարժվել են դեպի Շուշի տանող ճանապարհը եւ ուզում են բարձանալ դեպի Շուշի հասկանալու համար ինչ են ուզում ադրբեջանցի այսպես կոչված բնապահպանները։ Այս պահին նրանք բանակցում են Արցախի ոստիկանների հետ։ Ցույցին մասնակցողներից կազմված փոքր խումբը ոստիկանների ուղեկցությամբ հասել է մինչև ռուս խաղապահների առաջին անցակետը, ներկայացրել 2020-ի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությամբ ռուսական կողմից տանձնած պարտավորությունները, նաև փաստել, որ ադրբեջանական բնապահպանական պատճառաբանությունները կեղծ են։ Մենք ռուսական ղեկավարությունից Վոլկովից պահանջում ենք, խնդրում, ուժով, թե ուրիշ կերպ դուք պետք է ապահովեք ճանապարհի անվտանգությունը։ Եթե բնապահպանական խնդիրներ կան Արցախում, թող տեղում ուսումնասիրություն կատարեն միջազգային անկախ փորձագետները, ասում է ակտիվիստ Տիգրան Պետրոսյանը։ Անկախ փորձագիտական ինչ-որ մի խումբ ձևավորի միջազգային, թող գա ստուգի, մեզ էլ շատ հետաքրքիր, տեսնենք մեր հանքը իրոք վնասակար է մեր առողջությանը, թե չէ։ Եթե վնասակար լինի, մենք փակելու ենք այդ հանքը, ինչ գործ ունի ադրբեջանցին կամ մեր հանքը ստուգի։ Ակտիվիստ Քրիստինե Բալայանը կարծում է, որ բավական է հանդուրժել արցախայության իրավունքների ոտնահարումը, պետք է դուրս գալ և պայքարել իրավունքների պաշտպանության համար։ Մենք պիտի մի բան անենք ու ցույց տանք աշխարհին, չէ՞ որ այս պահի դրությամբ լիքը մարդիկ տարբեր երկրներում պայքարում են մեր այս փակ ճանապարհի համար։ Անցակետի հրամանատարը տեղեկացրել է, որ խաղաղապահ զորակազմի հրամանատարը բանակցում է ադրբեջանցիների հետ և որ արցախցիների այցնային տեղ կարող է սրել իրավիճակը։ Ամեն օր սպասում ենք, որ է արդարությունը կհաստատվի, բայց արդեն տեսանք, որ դանակը ոսկորեն է հասնում, ունենք մարդիկ, ովքեր ունեն տարական խնդիրներ, հա, ուղղակի մարդա 21-րդ դարում հակամարտկային այն առարկները, ինչ որ այսօր կատարում է ադրբեջանի կողմից, ուղղակի անհասկանալի և անընդունելի է։ Բանակցությունների ընթացքում արցախցիներն ապահովել են խաղաղապահների բեռնատարների երթևեկությունը, որոշ ժամանակ անց խաղաղապահները տեղեկացրել են, որ իրենց ուղեկցությամբ ակտիվիստները կարող են շարունակել և անցնել ճանապարհի փակ հատվածը, սակայն ակտիվիստները պահանջել են ճանապարհի բացումը ոչ թե ձևական, մի քանի հոգու համար, այլ ազատ երթևեկություն Հայաստանի ու Արցախի միջև։ Մենք ուզում ենք, որ ճանապարհը բաց լինի։ Մեկ անգամ պետք չէ բացել ճանապարհը, դա մեզ համար ընդունելի չէ, դուք պետք է ձեր պարտավորությունը կատարեք։ Արցախցի ակտիվիստները ռուս խաղաղապահներին ասել են, որ եթե մինչև վաղը Ստեփանակերտ Գորիս մայրուղին չբացվի, հանրահավաք կանեն ու կքայլեն դեպի ճանապարհի արգելափակված հատվածը։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Լուրեր, Արցախ։